Նրանք հանդիպեցին, երբ սովորում էին Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետում՝ 1936 թվականն էր։ Նրանք համակուրսեցիներ էին։ Ամուսնանում են 4 տարի անց՝ 1940 թվականին։ Ամուսնությունից ծնվում է նրանց միակ որդին՝ հայտնի քանդակագործ Արա Շիրազը։ Շիրազի և Կապուտիկյանի համատեղ կյանքը հարթ չէր ընթանում։ Փոխադարձ մեղադրանքներ, վիրավորանքներ, չհասկացված և չսիրված լինելու զգացողություն։ Եվ այս ամենի տրամաբանական հետևանքը այն է լինում, որ զույգը բաժանվում է 4 տարի տևած ամուսնությունից հետո։